Կարծում եմ արդեն եկել է պահը արձանագրելու, թե ինչ է մեզ հարկավոր Հայաստանի Հանրապետությունը, հզոր, կենսունակ, ինքնիշխան, լիարժեք և անշրջելիորեն պետություն դարձնելու համար։ Դրա համար մեզ հարկավոր են Դվին Հոլ ռեստորանային համալիրում կազմակերպել էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության դրամահավաք երեկոն։ Հավաքին մասնակցել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ, ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավորներ եւ կառավարության անդամներ եւ նրանց կողմից հրավիրված հյուրեր։ Նվիրատվությունների համար որևէ չափ սահմանված չէր։ Յուրաքանչյուրը նվիրաբերել է այնքան գումար, որքան ցանկացել է։ Պաշտոնապես հայտարարվել է, որ դրամահավաք երեկոյին հանգանակված միջոցները ծախսվելու են քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընթացիկ կարիքների ապահովմանը, իսկ որոշմասն ուղղվելու է ԱՅՈ նախընտրական շտաբի քարոզարշավի կազմակերպմանը։ Երեկոյին ընթացքում հանգանակվել է 205 միլիոն 560 հազար դրամ, որից 100 միլիոն դրամը կծախսվի ԱՅՈ նախընտրական շտաբի քարոզարշավի կազմակերպման համար, իսկ մնացած 105 միլիոն 560 հազար դրամը կուսակցության ընթացիկ կարիքների։ Հասարակական քաղաքական որոշ շրջանակներ դրամահավաքի փաստը նույնացնում են նախորդ իշխանությունների կողմից իրականացվող գործարարներից գումարների շորթման կամ այսպես ասած բաժնի վերցնելու գործընթացի հետ։ Այդ կարծիքներին պատասխանել է Իմ քայլը խմբակցության պատգամավոր Վահագն Հովակիմյանը, ում խոսքով դրամահավաքի գործընթացը կազմակերպվել եւ իրականացվել է Հայաստանի Հանրապետության օրենսդրության տառին համապատասխան։ Ըստ նրա, նվիրատվություններ կատարելու գործընթացը կարգավորվում է կուսակցությունների մասին սահմանադրական օրենքով 24-րդ հոդվածով։ Գումարը ապրիլի 5-ին Հանրաքվեի քարոշչության նպատակով ծախսել է եւս կարգավորվում է Հանրաքվեի մասին սահմանադրական օրենքով, որովհետեւ մասնավորապես 20-րդ հոդվածի առաջին մասով սահմանված է, որ Հանրաքվեի քարոշչական կողմերի հիմնադրամների մուտումների չափը 100 միլիոն դրամը չի կարող գերազանցել։ Ուստի Հանրաքվեի քարոշչության համար կարող է ծախսվել մինչև 100 միլիոն դրամ։ Մնացած գումարը դրամահավաքի կազմակերպիչը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կարող է ծախսել իր ընթացիկ կարիքների համար, ինչպես հայտարարվել է նախապես։